Google-ից քաշել եմ հենց կոնկրետ Hello-Bit-ի, բայց հիմա չկա, արդեն ջնջել են Google-ը, գոյություն չունի։ Իրա էջերը սկրինշոտ եմ արել, խնդրեմ։ Կարող եմ ես դա ցույց տալ։ Հայերեն տարբերակով, բայց հիմա ես մանեմ գալու Google-ում էլ գոյություն չունի։ Երևի մեր պատկան մարմինները նոր հասկացան, որ պետք է դա ջնջվի։ Դա արդեն իրենց խնդիրն է։ Սա գործել անցած 2024 թվերով խոսամ, 2024 թվականի սեպտեմբեր ամսից։ Սա հավաստագիր է։ Բայց գուցե իրենք են հենց ջնջել, տերերն են ջնջել։ Ես կասկածում եմ, որ իրենք են, որտեղ հիմա Hello-Bit ծրագիրը գոյություն չունի, խնդրեմ, սա արդեն փակել է։ Հասկացա, բայց իրենք տեսան, որ դա այլևս չի գործում եւ արդեն ոնց որ ասում են տալիքը սպառվեց, ջնջեցին դա։ Ոչ, հարգելիս դուք հիմա պաշտպանում եք այն մարդկանց, ովքեր հարց եք տալ, ես ասում իրանք չեն ջնջել, իրանք կատարել հայտարարություն արեցին եւ ջնջեցին։ Ու իրանք ես դաժե այստեղ սկրին ունեմ Արմենիայից, Սուրանկյուն, որտեղ Արմենիայով հաղորդում եղավ, այս մարդ, այս անձը։ Այստեղ ես պաուզա տվեցինք, հենց Hello-Bit-ից էր խոսում, Սուրանկյունից է։ Ու այստեղ ինքը ինչ ասում։ Ասում է սեպտեմբեր ամսից գործող։ Ես իր խոսքից պարզ երևա, որ ինքն էլ ուզում է թաքցնել։ Ինքը չի ասում որ սեպտեմբերից, ամեն տարվա մեջ կա մի հատ սեպտեմբեր ամիս, մի հատ օգոստոս։ Եթե հիմա այս քաղաքացին ինձ նայում է, որը ելույթ անեց Արմենիայով, ես կխնդրեի իրեն, որ ամեն ինչ ասել իր անուններով, որ սեպտեմբեր ամսից, որ մարդկանց մեջ թյուրիմացություն չլիներ։ Գործել է Hello-Bit-ը 24 թվականի սեպտեմբեր ամսից 14 ամիս, եւ ինքը մարդկանց համոզում է, որ այդքան շուտ հնարավոր չէր փակել։ Հարգելիս, միթե 14 ամսվա մեջ մեր պատկան մարմինները, ես նկատի ունեմ կիբեր հանցագործության դեմ պայքարի այդ վարչությունը 14 ամիս հետո է հասկացել, որ պետք է կայքը փակվի։ Եթե այդքան ուշ է հասկանում, դա այսքան մարդ է տուժվել։ Ներողություն, ձեր մեջ երբևէ կասկած չի եղել, որ կարող է։ Ոչ, արդեն ես գիտեմ դուք ինչ եք ուզում հասնեք, ոչ, որտեղ անձամբ ես տեսել եմ մարդի գումարեն անը երկար մայիս ամսվանից կոնկրետ ասեմ, ու մեծ գումարներ, ու ընտանիքով են անել։ Էլ ինչ կասկածի մասին է խոսքը։ Գումարի չափով եք տուժել։ Ես դրել եմ մի քանի անգամ եմ դրել, իմ տեղը կնոջ տեղը աղջկաց տեղը։ Գումարը մեծ է։ Դու մոտապես դա հասնում է $12,000։ Ես թիվ պարզ ասեցի, չեմ էլ կաշկանդվում։ Բայց տեսեք, ամենայն դեպս սրա պիկը նախորդ եւ աշնան ամիսներին էր։ Ինչը? Hello-Bit-ը պիկին հասավ հատկապես սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին այս թվականին։ Hello-Bit նորից եմ կրկնում 2024 թվականի սեպտեմբերից է աշխատել, Հայաստանում սեպտեմբերից է աշխատել, կարելի է ընդունել, որ առաջի 3 ամիսը, բան ա եղել, պատկան մարմինները ուշադրություն չեն դարձրել, բայց 14 ամիս, լավ, 3 ամիսը հանեց, 10 ամիս մարդիկ խափնվեն, ու ես մենակ ես չեմ խափնվել, դա մոտապես թիվ ասում է 20,000-ի։ Մի հարց կարող եմ։ Լսում եմ։ Տեսեք, դուք ասացիք, որ $12,000 մոտ գումար եք ներդնել։ Մի քանի մարդկանց անունով։ Այո, դուք ասացիք նաև, որ տեսել եք, թե ինչպես են մարդիկ կասնում ընտանիքներով։ Իհարկե հավատալը ձեր իրավունքն է, չհավատալը նույնպես։ Ես ուզում եմ հարցնել, մինչև այդ $12,000 մուտք անելը, արդյոք չփորձեցիք մեկ անգամ էլ ձեր օրինակով մի $1,000 դնել, տեսնել գոնե 1000-ից ինչ-որ մի բան հետ գալիս է նոր դնեք, թե 12,000-ը մի անգամից դա երբևէ ինքնական, ինքնուրույն կանխիկացրել եք գոնե։ Ոչ, ես չեմ կանխիկացրել։ Ես չեմ կանխիկացրել, մոտ դաժե ես հասցրել եմ, չէ, ես չեմ կանխիկացրել, ձեր հասցին կոնկրետ պատասխան չեմ կանխիկացրել, ես դել եմ սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին։ Բայց արդյոք չհաջեր մի փոքր զգոն լինել, մի քիչ դնել, դեսպես ստացվում անոր էլ։ Գիտեք ինչ կա, ասես մի հատ լավ ասացված կա։ Ասում են, երբ որ նավը խորտակվում է, նոր նավ փրկողները սկսում են ի հայտ գա, թե ոնց կարելի է փրկել։ Դա վերաբերում կոնկրետ ձեզ։ Հիմա նավը խորտակվել է, այո։ Նոր ասենք, նոր հիմա դուք ասում եք, մի փորձ անեիք։ Չէ, հարցնում եմ, ես չեմ ասում։ Դուք հարցնում եք, ես պատասխան եմ տալիս։ Դուք էլ ինձ մեղադրանք մի ներկայացրեք։ Ես ձեզ հարց եմ տալիս, փորձել եք, հարց եմ տալիս։ Ոչ, չեմ փորձել։ Մեղադրում եք, ես ձեզ մեղադրանք ներկայացրի։ Չէ, դու չնեղադ, ես օրինակն եմ բերում։ Դատախազություն եմ, որ ձեզ մեղադրանք ներկայացնեմ, հարց եմ տալիս։ Ես ձեզ հարցին պատասխանում եմ։ Ոչ, չեմ կանխիկացրել։ Չի անցել մինչև այդ ինչ որ գումար Եթե լիներ տուժված մարդ,
Իհարկե ռիսկի չէին դիմի, բայց քանի որ դժողներ չկար, մարդիկ գումարները հանում են, ու մտքով կանցնեն նման բան կլներ։ Դա այդ արդեն պետք է մեղադրեք մեզ։ այդ արդեն պետք է Դուք արդեն ձեր խոսքում երկու անգամ իմ գործընկերոջը մի անգամ ինձ մեղադրում եք կողմնապահության մեջ։ գիտեք ինչ կա, դուք հնչական ներողություն, դուք հնչական կոմիտեի աշխատողներից զրույց վերցրեք ինտերվյու։ Դեռ ոչ։ Դե բամատյանց հաստ եք ասեք, բա այսքան ժամանակ եղել է։ Մենք ոնց Չէ, չեմ թելադրում։ Դուք առաջ երթին ուզում եք դժողներին մեղադրել։ Մենք չենք մեղադրում, մենք եկել ենք ձեզ հարց ենք տալիս։ Պատասխանեք։ Ներողություն, ստոպ։ Ես ձեզ հիշում եմ դատախազության դեմից։ Դուք ագրեսիվ ինձ մոտեցաք, ես ագրեսիա չկա, ճիշտ ես ասած։ դրա համար խուսափեցի։ Չէ, իրանք իհարկե իրանք իրանք աշխատանք Ասեք, լսում եմ։ Գալիքը ո՞րն է, ինչու եք եկել այստեղ, Գումարների վերադարձ։ Որպես պատկամարմիններ իրենց պաշտաշ աշխատանքը չեն կատարել։ Մարդիկ խափնվել են։ Այդքան բան։ Ուրիշ հարցեր ունեք։ Եթե կանրաժեցություն կա, նորից սկրինշոթերի կարեմ ցույց տամ, որը վերում հելոբիտի ներողություն եւ հայկական WhatsApp-ով համարները։ Դա ես արել եմ։ Հիմա արդեն գոյություն չունի։ Դա արդեն ջնջվել է։ Գոյություն չունի։